Հարգելի ռադիո լսողներ եւ դիտողներ, տեղեկացնում ենք, որ շուտով մեր հաղորդումների մի մասը հասանելի կլինի բաժանորդագրությամբ։ Առանց բաժանորդագրության լսեք մեր հաղորդումները FM 106 եւ 5 հաճախականությամբ եւ դիտեք լրատվական TV կայքում։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Կուի պրոտեստ կամում է ձեռնտու հաղորդաշարը, տաղավարում աշխատում են Հայկու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատուր Տրաբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը։ Ողջույն, պարոն Շիրինյան։ Հարգելի ուղդիրներ, այսօր խոսելու ենք ներքաղաքական իրավիճակի մասին, պարոն Շիրինյան։ Մի էսպիսի բան կա, որ այն երկրներում, որտեղ չի հաղթում հեղափոխությունը, սկսվում է անհատական տերորը, այսպես են ասում, հա, տարբեր երկրների փորձը բերելով։ Այժմ մեր երկրում կարծես սկսվել են բարեփոխումների նոր կառավարություն, նոր ծրագիր, սակայն հասարակությունը այնուամենայնիվ վստահության քվեն մինչև վերջ կարծես չի տալիս այս նոր գործընթացների։ Արդյոք ձեր կարծիքով առանց արյունահեղության խաղաղ ճանապարհով, այսպես հա բարեփոխումներով, էվոլյուցիայի միջոցով հնարավոր է հասնել այն Հայաստանին, որին ձգտում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, առանց որևէ տիպի հեղափոխությունների կամ դրանց գոնե փորձերի։ Ուրեմն հարցը իրականում դժվար հարց է։ Դժվար հարց է պատասխանելու համար, ասենք հիմա ես ինչպես համարձակվեմ Հայաստանում, երբ որ համընդհանուր ճահճացման մթնոլորտ է, ուրեմն ասեմ, այո, հեղափոխություն խիստ անհրաժեշտ է, դժվար է ասելը, կամ ասեմ, չէ, մյուսներն են ասեմ, մերժում է, եւ եթե հեղափոխությունը բացառում է, չէ, էվոլյուցիոն զարգացումն էլ ուրեմն չի ապահովում, ուրեմն հավերժ ստրկության վիճակ է, որովհետեւ եւ որովհետեւ հիմա դրանց հարցի լուծումը քաղաքագիտության մեջ դրված է իրական խիստ բանական ռելսերի վրա, այսպես ասենք, հա, եթե չեք ուզում հեղափոխություն, ռևոլյուցիա, ուրեմն իրականացրեք էվոլյուցիոն զարգացում, եթե կդհապաղեք, մեկ այդ հարցը կլուծվի ուրիշ ճանավարով, ուրեմն ասեմ ձեզ հետևյալը, որ Չերնիշևսկին, ռուսական ուրեմն քաղաքական մտքի գիգանտներից մեկը, որին մինչև 1990 թվականը հայ մտքով ճորտերը գիշերցերը ցիտում էին, ուրեմն որ ասում է այսպեսի մի բան, որ մենք գյուղացուն կացնի ենք կոչում, մուժիկին, հետո ուրեմն երբ որ հեղափոխությունը փոխվեց, Լենինի անունը չեմ տալիս, իմ աչքի առաջ, որոնք ես նայեմ իշխանության մեջ, տեսեք, գիշերցերեք որպեսի կծնեն օտարին և օտարի գաղափարախոսությանը, հեղափոխականներն և Լենինի անունով երթվում էին, հիմա բացարձակ հեղափոխականներ էին, անուն չեմ ասում, պետք է կարող եմ տամ, հիմա բացարձակ հակահեղափոխականներ են և խաղաղ զարգացման կողմնակիցներ, բայց հարցը այստեղ բազմաշերտ շահագրգռություն կատակ է, այն ժամանակ կողոպուտի մասնակցելու հնարավորություն չունեին և ազատ էին իրենց դատողությունների մեջ, մանավանդ ռևոլյուցիոն լիները, ռևոլյուցիայից 60-70 տարի հետո շատ ձեռնտու էր, հիմա կողոպուտին հնարավոր է մասնակցել և ուրիշին փակել ռևոլյուցիայի ճանապարհը, որպեսզի իրեն մնա և այլն, երկուսն աննորմալ երևույթներ են, բայց մենք ունենք մեր քաղաքագիտական պատմական միտքը, այ տեսեք այսպես է, դիրքորոշումը որը պիտի լինի, որ ես ուզում եմ ասել, իմ դիրքորոշումն այդպիսին է, Միքայել Նարբանդյանը երկրագործություն որպես ուղի ճանապարհ աշխատանքի մեջ ասում է, մեր հոգսը ասում է, մոտավորապես այսպիսի, հայ գյուղացու ազատագրության խնդիրն է, հարուստներն առանց այն էլ ասում է թաքնված են յուրյուրամ ծարծաթեթում բերուն տակը, հասկանում եք ոնց է, այսինքն եթե մենք հիմա ժողովրդական զանգվածի հայրենիքի և պետության կողմնակից ենք, անշուշտ չպիտի ուզենք, որ ռևոլյուցիա լինի, հեղափոխություն լինի, բայց դա մեր կամքից կախված չի, ինչպես որ կախված չէր ոչ քառորյա պատերազմը, ինչ որ չափով էլեկտրիկ Երևանը, հետո ընդհանրապես մեր կամքից կախված չէ շատ-շատերից, նաև սասնածրերի ապստամբություն և ամսի 29 իրադարձություններ Սարիթաղում, դա արդեն ստացվեց, սա պայթյուն էր, պայթյուն էր, որովհետև այն հոսքով եկող ուրեմն գետի հունը չէր մաքրվել, հիմա էվոլյուցիան նրա համար է, որ ուրեմն ճանապարհը բացես, որպեսզի ռևոլյուցիան չկայանա և զարգացում ապահովի, հիմա
Եսպեսի մի բան կա, ճուր կարծիք կա, թե իշխանությունը պարտավոր է, մանավանդ Հայաստանում առաջացավ 1995 թվականի, թե 6 թվականի, ուրեմն նախագահական ընտրություններից հետո, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր թիմագլիսները հայտարարեցին, որ հաղթած են լինեք, չեք ստանալու, այստեղից է Հայաստանի զարգացումը խոտորվել, պարզեն նաեւ քարոշչությունը, դրամաբանությունը եւ այլն, եւ Հայաստան խելքի չի գալիս, չի գալիս, չի ստացվում։ Հիմա այսպես ասենք, այդ պատկեր առաջացավ, թե եթե երկրում ուզում եք փոփոխություն, անպայման փողոցային մարտեր պիտի լինեն, չգիտեմ, ժողովուրդը գիշեր ցերեկ պիտի հոգնած, պայքարի, նվիրվի, աղքատ, սոված, ուրեմն 10 դրամի համար պիտի գրոհի բարեկատներ, բաստիլ եւ այլն։ Հիմա, բայց համաշխարհային փորձը ցույց է տալիս նաեւ այլ օրինակներ, պարզեւոր մեր երկրի անվտանգության, մեր ժողովրդի ապահովության եւ հանուն օլիգարխիայի, քաղաքական եւ տնտեսական օլիգարխիայի առողջության, իրենց ապահովության պիտի ունենանք էվոլյուցիոն զարգացում։ Հիմա այդ էվոլյուցիոն զարգացումը կարող է ինչպես լինել։ Ժողովրդական զանգվածների սահմանադրությամբ թույլ տրված շրջանակներում բողոքի ակցիաներ, գործողություններ, իսկ շատ երկրներ մեծ սահմանադրությունները հակաժողովրդական են։ Օրենսդրություն հակաժողովրդական է, ամեն ինչ ուղղված է ժողովրդի իրավունքների սահմանապահման տեն։ Հիմա սա մեկ տարբերակ է։ Իհարկե մեր տարածաշրջանն այնպիսին է, մեր հայրենիքի ես վերջին կտորում, որ մենք դրան չենք ուզում գնալ։ Չնայած ես երբեք, գիտեք, հեղափոխություն չեմ դադարել, չեմ էլ կարող դադարել։ Ես ի՞նչ կարող եմ հասարակական, քաղաքական համաշխարհային զարգացումը դադարել։ Ես ո՞վ եմ, կամ որևէ մեկը, որ խոսում է դրա դեմ, ինքը ո՞վ է։ Անգլիացիների մոտ հանկարծ հիմա բացատրեք, որ հրաշալի հրաշապարհ հեղափոխությունը, քլորիզ revolution-ը դատապարտ է։ Հիմա նույնն է, որ դուք ֆրանսիացիներին դատապարտեք եւ հայոյեք Ժաննա Դարկին եւ ես նրա թիմագիսների գործողությունն է։ Աբսուրդ կլինի, չէ՞։ Երմենացած է։ Հիմա ասենք, բայց կա նաեւ փորձ, որը վերնախավի հեղափոխություն է կոչվում, այդպես անվանենք։ Այդ վերնախավը ինքը որոնում է ճանապարհ եւ հասկանալով երկրի զարգացման պահանջները, անպայմանորեն ժողովրդի վիճակը, հիմնական զանգվածի, նաև արժանապատվությունը սեփական, ասենք ինքը որպես էլիտա, ոնց կարող ուրիշի կցորդը լինել, ռուս լինի, թուրք լինի, ճապոնացի, պարսի եւ այլն, ոնց կարող հայ լինի։ Եվ այսպես ես կուզենայի մեր ժողովրդին եւ իշխանությանը հիշեցնել կամ ներկայացնել ճապոնական հրաշքի այն ակունքները, որտեղից սկսվեց Ճապոնիայի վերել։ Հիմա այսպես ասենք, սա հեղափոխությունից հեռու բան է, Նալբանդյանի ցանկությունից էլ է հեռու, չէլ իշեսկուց ընդհանրապես հեռու, և որովհետև այլ մշակույթ, այլ քաղաքակրթություն բոլորովին ճապոնականն է։ Ուրեմն Ճապոնիան, այսպես ասենք, 1800 մինչև 68 թիվ, մինչև Մացուհիտո կայսրի, ուրեմն գահի բարձրանալը, արդեն վերածվել էր գիսագաղութային, գաղութային երկրի, թվում է անկախություն ուներ, բայց այդ բոլորը անկախության հետ առնչություն չունեին, կախյալ երկիր էր եւ արհամարված, խիստ արհամ, ճապոնացին ով էր, Ճապոնիան ինչ էր ներկայացնում, որ ուրեմն հաշվի մեջ բերում որպես քաղաքակրթություն, ժողովուրդ եւ նման բաներ, եւ ուրեմն այս վիճակը, երկրի գաղութացումը, եւ ուրեմն ճապոնացիների մեջ հանձուն էս կայսրի, Մացուհիտո կայսրի, առաջացրեց մի արժանապատվության, ես այդպես կասեի, զգացում, որ Ճապոնիան չի կարող ճոր լինել, Ճապոնիան չի կարող ստրուգ լինել, և ճապոնական ժողովուրդը պետք է արժանապատիվ լինի։ Ուրեմն ինչ արեցի, ուրեմն հրճակեց կայսերական ընտանիք, ես ասում եմ, որ ժողովրդական զանգվածի հետ կապ չունի, ուրեմն հրճակեց քաղաքական, տնտեսական, գաղափարախոսական, արժեհամակարգի հետ կապված հեղափոխական գործ, որը անվանեցին Մեյձի, ուրեմն բարեշրջումների դարաշրջան, Մեյձի լուսավորության դարաշրջան հրճագեցին, և որի սկզբունքն էր Մեյձի իսին, ուրեմն պահպանում և զարգացում, դիալեկտիկական պրոցեսը, պահպանենք ճապոնական քաղաքագրճան արժեհամակարգը, վերցնենք եվրոպայից տեխնոլոգիաներ, գիտություն, ինչ որ Եվրոպային առաջ մղեց, եւ նաեւ պետական քաղաքական համակարգը արձուկորդենք եվրոպական քաղաքական համակարգի հետ։ Եթե ես չեմ սխալվում, հիշողությամբ ասեմ,
Ուրեմն ճապոնական համանդրության մեջ ճապոնիայի արտագրած են հոդվածները։ Ուրեմն համենայնդեպ այս շրջանի եւ այդ ճապոնական համանդրության մեջ հաշված է որ 3 հոդված կա որ ճապոնացիների ուրեմն իրենց է վերաբերում իրենք են ստեղծել այդ էլ կայսերական ընտանիքին կարծեմ եւ այլն եւ այլն։ Այսինքն ես էլ էսպիսի բան վերցրեցին, օգտագործեցին եւ այլ ինչ արեցի։ Ուրեմն սրանք հրճակեցին վերապոխումների կուրս, ասեցի արժանա, այսինքն արժանապատվության նկատառումը ոնց կարող է ճապոնան լինել ճորտ, ստրուգ եւ ուրիշին ենթակա։ Ուրեմն զուգորդեցին 2 բան. Ճապոնիան ինքը որպես մշակույթ, պատմություն, ավանդույթ, ուրեմն այստեղ սամուրայներ, չգիտեմ, բալեն ու ծաղիկներ, այս ամենը ճապոնական է։ Եթե տեխնոլոգիական հեղաշրջումներ եվրոպական փորձ եթե իշքան լավ եմ, եթե լավ եմ հիշում, ուրեմն առաջի հերթին վերցրեցին ֆիզիկա, վերցրեցին քիմիա, ուրեմն մաթեմատիկա, եվրոպական դպրոցական կարգ, բայց ոչ բոլոնյան համակարգ։ Հասկանում եք, այս ձուլվածքը առաջացրել մնացածը չեմ ասում, արդյունաբերություն ենք ունենալու, երկրորդը, եթե մենք ժողովուրդ ենք, պետություն ենք, բանակ ենք ունենալու, եվ միլիցիայի փոխարեն, այսպես ասեմ, ոստիկանություն ենք ունենալու։ Հողի ռեֆորմ արեցի եւ նման բաներ։ Հիմա ում որ հետաքրքրում է, թող մտնի ընդ երկը, ես կրականչում կասեմ, եթե գուզեն։ Ուրեմն, այսպես եւ գործը գնաց առաջ։ Հիմա սակայն եթե ամերիկացիների ազդեցությունը չլիներ եւ օժանդակությունը առհասարակ, չէ, այդ տարիներին չի Ճապոնիայի կյանքում առհասարակ, արդյոք մենք այդ Ճապոնիան կունենայինք, ինչ որ ունենք։ Ես կամ ասեմ, հետաքրքիր դիպված եղավ, էլ որտեղ դե արցանագրենք։ Ուրեմն անեության մեջ Հայաստանի նման է սրվա։ Ճնշված, աղքատ, հարևաններով կեղեքված, հարևաններով կեղեքված։ Այդ երկիրը ռեֆորմներն սկսեց 1868-ից, այսպես մինչև մշակեցին եւ այն գործադրվեց, եւ ուրեմն գործը մինչև 19-րդ դարի վերջը գնաց առաջ։ Հիմա տեսեք ինչ եղավ։ 1904 թվականին այդ կորած Ճապոնիան աշխարհի խոշորագույն բռնակալ պետության հետ Ռուսաստանը նորից մարտի բռնվեց։ Ուրեմն 4 թվականի Պորտ Արտուրի պաշտպանության եւ այլն ժամանակ ռուս-ճապոնական պատերազմի ընթացքում կորած Ճապոնիան քանի տարի է, 20-30 տարվա ընթացքում, իսկ մեր անկախությունից 25 տարի է անցել, գլխովին ճախճախեց ցարական բանակին։ Այն ցարական բանակին, որից սարսափում էր նույնիսկ Գերմանիան այդ տարիներին, այն ցարական բանակին, որի հետ դաշինքի էր ձգտում Ֆրանսիան հանուն իր փրկության Գերմանիայի դեմ, Անգլիան, մրցակից եւ այլն։ Ուրեմն ռեֆորմի արդյունքը սա այն հեղափոխությունն է, որտեղ թագավորական ընտանիքն է արել, այսինքն ուզում եմ ասել գործատուրցույց, հացադուլ, մարդու խիճը չի տանջում, Հայաստանում գիշեր ծերեք հացադուլներ են, բերան են կարում, ոտ են կարում եւ այն ինչ որ բան հասկացնել չգիտես ու դամ ինչի համար, ահա սա արդյունք եղավ, ինչ եմ ուրեմն սա մեկ, այսինքն մենք այսօր ասենք որ մեր վարչապետը, նորընտիր վարչապետը, նոր ձևավորված կառավարություն, եթե ունի ուրեմն երկիրը զարգացնելու իրական ցանկություն, կարող է անել, դա այո կարող է անել, իսկ ինչու պետք է ժողովուրդը ցույց անի որ ասենք իշխանությունն աշխատի, անհասկանալի բան է, ժողովուրդը մի օր ընտրես, պիտի դուն գնա, ժողովուրդը աշխատի իր գործով, զբաղվի մնացած կրթություն, եւ այլն ինչ որ կառավարությունը։ Հիմա երկրորդ օրինակն էլ ասեմ, հա, որի շունչը մինչև հիմա Ռուսաստանն զգում է։ Դուք գիտեք, որ Ալեքսանդր II-ի շրջանում Ռուսաստանը մինչև այդ ճորտատերության մեջ էր եւ այլն։ Այդ կարգերի մասին է խոսքը։ Չնայած հոգեբանության մեջ ինչ որ բաներ մինչև հիմա ռուսական մնում է, եւ դա իրենց պատմական զարգացումն է։ Ուրեմն հայտնի Լորի բանի, ուրեմն Ալեքսանդր II-ի բարեփոխիչ նախաձեռնությունների կիրառման արդյունքը Լորիս Մելիքով, ուրեմն վարչապետի կողմից, մեր հայրենակիցը, որը Ռուսաստանին տվեց սահմանադրություն, որը Ռուսաստանին տվեց զարգացման շունչ եւ այլն։ Հիմա չանցնենք նորից խորքեր, ասենք հետեւել, օրինակ ես կարող եմ ասել, որ Ռուսաստանը մինչեւ 1914-12 Ստոլիպինյան ռեֆորմներ ապրեց Ալեքսանդր II-ի եւ ուրեմն Լորիս Մելիքովի բարեփոխումների իներցիոն ուժով։ Այստեղ իհարկե ճապոնականից տարբեր բան կար, արդեն ռուսական բնավորությունը կար, մինչև մուժիկը չդիմեց կացնի, հա, այսինքն էսերական տերոր եւ այլն չեղավ, Ռուսաստանը չշարժվեց։ Այսինքն եթե այնտեղ
Շկամովին էր կարծես թե պայմանական, ասենք, շարժումը դեպի վերապոխումներ վերնախավի, ուրեմն, էլիտայի միջոցով Ռուսաստանում անշուշտ կացնի ազդեցության տակ էր, բայց կար նաև երկու լուսավորյալ այս քաղաքացիներ, ես օրինակ ինձ համար չափազանց բարձր արժեք ունի Ալեքսանդր II-ը Իրաք կենսագրությամբ, Լորիս Մելիքովի մասին չեմ ասում, որ Ռուսաստանին տվեց լուսավորություն, տվեց սահմանադրություն, շատ բաներ. Եվ տարօրինակ մի բան ասեմ, ես էլ նաև ռուսամոլներին, ամերիկամոլներին, թրկամոլներին, որտեղ մոլը մեր մոտ շատ է, ոչ նա խանութներն է մոլ. Ուրեմն, այս մարդը Ռուսաստանը վերելքի ճանապարհ էր տանում Ռուսաստանին, Իրաք կողքի նախարարները, որ ինքը առաջին նախարարն էր, մեջները խոնարհվում էին, որտեղ կայսրներ հովանավորում և առաջնորդում իրեն, ուրեմն շուրը էին գալից, այս տղասները արմյաշկա էին անվանում իրեն, իրենց երկիրը զարգացման ճանապարհով էր տանում, և երբ փրկեց շատ-շատ բաներից, եթե չելներ այդ էսերների ուրեմն հաջողությունը, Ալեքսանդր II-ի մահապատժի հարցով, ես վստահ եմ, որ Ռուսաստան բուրժուադեմոկրատիկ հեղափոխության այն ճանապարհներ անցել, որ էլ ոչ Ստոլինի կարիք էր լինելու, ոչ Լենինյան դավաճանություն և բոլշևիկյան ստորություններ և քանդումներ, բայց եղավ այդպիսի մի բան, բայց կրկնում եմ, բոլոր ռուսամոլներին, թրկամոլներին, պարսկամոլներին, մոլներին էլ հայերի մեջ, որ սրան կողքից կանգնած արմյաշկա էին անվանում, խոնարհվում էին պաշտոնապես, պարտավոր էին, ցարը գլխատեր, չէ ռուսական, ում չեն մոռացել, որ Իվան Գրոզնին և մնացածները ռուսական կայսրության գերտիչներն են եղել, և այսպես, ուրեմն սա էլ մի տարբերակ, ինչ եմ ուզում ասեմ, պարտադիր չի, որ ուրեմն երկրի զարգացման համար լինեն այդպիսի բաներ, հիմա կա նաև երրորդ տարբերակը, դա Հարավարևելյան Ասիան կրկնվել է, եղել է, արդեն ձեր ասած մեր օրերում, 20-րդ տարի վերջերին, 21-րդ տարի սկզբներ է հասնում, այն մարդիկ, ովքեր, որ ժամանակին երկրներ լճացրել են, նրանք շատ հաճախ նաև նախաձեռնել են երկրի վերապոխումներ, օրինակը շատ պարզ է, ցցուն և արդյունավետ բոլորի համար շշմեցուցիչ, Դեն Սյաոպին, չէ ով էր, Չինաստանի կոմկուսի կենտկոմի քաղբյուրոյի անդամ էր, այսինքն երկրի հիմնական պատասխանատուներից մեկը, որը ուրեմն Մաո Ցեդունի հետ միասին այսուհանդերձ կրում է պատասխանատվություն երկրի քայքայման, խույվեմբիների հեղափոխության, այդ կուլտուրական հեղափոխություն ինչ որ կա, սրանց կամ և նման բաների համար։ Եվ հետո ինչ կատարվեց, Մաո Ցեդունը մեռավ, չէ, Չինաստանի վերապոխումները կերպարխավորեց գաղափարապես, քաղաքանապես և բարոյապես կարևորը Դեն Սյաոպին, և այսօր Չինաստանը, որ իներցիայով գնացքը գնում է, դրա համար եմ ասում, դուք շարժում օգնեք, վարչապետը շարժի, հետո վարչապետը չուժի, այդ գնացքը գնալու է, որտեղ դրան ուղղակի պետք է իներցիոն ուշ հաղորդել, և ես կարծում եմ, որ այդ ժամանակ գուցե մեր նախագահը ոչ միայն լինի երկարատև երկրի քաղաքական պատասխանատուներից մեկը, ռազմական, այլ բարեփոխումների իսկապես նախաձեռնողը, սա հնարավոր է, ուղղակի իշխող դասակարգը կամ կառավարիչները պիտի հասկանան երկրի ծանր վիճակը, նաև հանուն հեղափոխությունից, ցնցումներից և նման բաներից հեռավորության, հանուն ազգային հպարտության և արժանապատվության, ոչ միայն մեր, իրենց նաև, ուրեմն և նման բաների, ուրեմն հանուն Հայաստանի ապագայի նաև հետևյալը, հանուն են պետականության, որ ակունքներում կանգնած է հեռավոր իմաստով Տիգրան Մեծը, հասկանում ես բոլորի համար, ես բոլորը պիտի արվի, հիմա հավատանք թե չէ, ես հավատի Կաչեգորյան մերժել եմ, էլի մերժում եմ, ինձ համար կարևորը քաղաքական գործընթացի գնացքը շարժելու նոժան դագերն է, եթե կարող են, մնացած ով ուզում է հավատա, ուզում է չհավատա, հասկանում եք ոնց է, բայց մի բան ասեմ, ես պիտի խնդրեմ դիմելով մեր լսարանին, ինձ երբեք այդ Facebook-յան և այլ էջերում չդիմել են հանցով, դուք հավատում եք ձեր ասածին թե չէ, ով չի հավատում, կարող է Հայաստանը թողել և գնալ Ճապոնիա ապրել։ Մենք պետք է մեր հայրենիքը կերտենք, ինչ կան էլ ծանր է, ինչ կան էլ չենք հավատում, ինչ կան էլ մեր իշխող քաղաքական դասակարգ էլիտա դառնալու համար հաց ու պանիր շատ ունի ուտելու, որովհետև էլիտան այլ բան է, իշխանության գլխավորել այլ բան է, ասել եմ, կրկնում եմ, էլիտան չի կարող կոռուպցիոներ լինել, էլիտան չի կարող անարժանապատվորեն հայրենիք ղեկավարել, և էլիտան չի կարող նսեմանալ մանավանդ մի պետության և մի ժողովրդի արժանքային համակարգի վրա, որի ակունքները Քրիստոսից առաջ են և Քրիստոսից հետո մինչև մեր օրերն են, և հետևյալը նաև մեր ժողովրդի համար հետևյալը պիտի ասվի,
ցանկացածի գիտակցության մեջ պետք է լինի։ Ժողովուրդները կարող են լինել մեծ, ժողովուրդները կարող են լինել խոշոր։ Խոշորը թվի մեջ է, մեծը մշակութային ժառանգության մեջ է։ Մենք, եթե հույների հետ ստեղծել ենք փիլիսոփայություն, կրոն քաղաքակրթություն, հռոմեացիների հետ միասին քաղաքական կյանք, իրավունք եւ այլն, մենք մեծ ժողովուրդ ենք։ Երկրի փոքրությունը մեր սերունդների սխալի արդյունքն է։ Եվ այսպես անենք, հա, մեր վարչապետին առողջություն ցանկանանք, նախանձախ ընտրություն, կազմակերպական ուժ, որ ես հստակ տեսնում եմ իր գործողություններում, ուրեմն շատ լավ պետական ղեկը կարծես թե կարողանում է կարգավորել, եւ այդպես եթե շարունակի, որ մենք էլ վերադառնանք մեր հայրենի, այսպես ոչ միայն բարոյական արժեքին եւ այլն, նաեւ հայրենի տարածքների վերականգմանը։ Իսկ սա ֆանտաստիկ բան չի, դա մեր ուժի մեջ է։ Մեծ է, բանն ասում էր Վահան Նավազարդյանը, այսպես մի թևավոր խոսք ուներ, ես կուզենայամ եմ երիտասարդ իրողի մեջ ներդնել, էլ ասում էր, աշխարհում անշուշտ մեծ ժողովուրդներ շատ կան, օրինակ ռուսը, բայց ասում է մեկ է, մեծը հայն է։ Շնորհակալություն շատ, պարոն Շեյնյան, հարգելի ուղդիրներ, լսում եք ու պրոտեստ կամում է ձեռնտու հաղորդաշարը, տաղավարում աշխատում էին Հայկու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շեյնյանը։ Հաջողություն։ Հարգելի ռադիո լսողներ եւ դիտողներ, տեղեկացնում ենք, որ շուտով մեր հաղորդումների մի մասը հասանելի կլինի բաժանորդագրությամբ։ Առանց բաժանորդագրության լսեք մեր հաղորդումները FM 106.5 հաճախականությամբ եւ դիտեք լրատվական TV կայքում։